Վարչապետի այսպես անվան ներքո են ընտրվել։ Դուք նման մտահոգություններ չունեք, որ ձեր ընտրվելու պարագայում նույնպես կարող են նման զրույցներ լինել։ Իմ հետ կապած այնքան հետաքրքիր զրույցներ կան, որ այդ մեկն է փոխացնեն, որը դեռ չկա։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ բոլորի համար պարզ է, որ Վարչապետի կարգավիճը խարիզման եւ հեղինակությունը Հայաստանում իհարկե մեծ ձեռքբերում է եւ որովե իր մեկնակ չի կարող դեռ մնալ, անգամ այդ ցանկության դեպքում այդ ազդեցությունը դրողների վրա։ Սակայն մենք երկուվել է պաշտոնակատար հնարավորության սահմանը միջքան դետալի հայկական ժամանակահատվածը աշխատել են եւ փոքր դիտում աշխատանքով ապացուցել են։ Իսկ ինչ խնդիրներ եք տեսել այսքան ժամանակ, որևէ նոր խնդիրներ, բաներ, որոնք դուք նկատել եք ձեր այս կարճ պաշտոնավարման ընթացքում փորձեք լուծել։ Առաջնային ընտրվելու դեպքում առաջնային խնդիրները որոնք ունեք ձեր աչքի տակ, որոնք են, որը պետք է առաջնային դրանք լուծում տալ։ Ես շատ ցավում եմ, որ Կարեն Ստեփանյանը լինելով իրավաբան նման բան է ասում, որովհետև ես նրան ընդհանրապես ասել եմ, որ այդ քաղաքացի դեպքում բախվել են իրավապահանները, դա նորմալ է, դա բանալիք չէ, եւ անգամ դա բանալիք է, երբ ասում եմ, որ այդ դեպքում բախվում իրավապահանները։ Այս քննի չի եղել, ես պատրաստ եմ Կարեն Ստեփանյանի հետ դեմատեմ կանգնել եւ այդ մենք հարցեր որոշ տեխնատները նշում որ ստեփ հարցությունը իրականացած կարող արշավի ընթացքում փորձել են անհատական իրավիճակներ հասնել ազդեց տեխնատների ձեր կողմից նման բան եղել է թե ոչ եւ դուք նկատել եք ձեր ինքնուրույն նման բան նկատելու համար առանձնապես ցուցադրություն պետք չէ եթե մտեք փոխանցել եւ ծորտաբերերի կամ հակառակորդների կողմից բավականին ապացուց ու իրավորական մեկնամասնի հարցին գտնեք այսինքն եթե կա այս խաղակում որևէ մեկ ով պետք է հակակարգի եւ ազդեցի հակակարգի ժողովի դա ես եմ սակայն ես փորձում եմ նրան ուշադրություն դարձնել ես շատ համաձայն եմ ավելի համաձայն եմ եղել այդ